Բարեձեզ, սկսում ենք մեր քննարկում ասուլիսը, ինչպես գիտեք, այսօր, վաղը և մյուս օրը, մենք ժամը 17:00-ին անցկացնելու ենք այստեղ մամուլի ասուլիս, և տեղեկություններ ենք հաղորդելու մեր քաղաքացիներին, հասարակությանը, ներկայացնելու ենք ճակատի, Նոր Հայաստան ճակատի մոտեցումները, հարցերի, ակտուալ հարցերի վերաբերյալ. Այսօր այս շրջափուլի առաջին ասուլիսն է. Մենք արձանագրում ենք, որ ռեժիմը, վարչախումբը օգտագործեց պետական կառավարման համակարգի և ոչ միայն դրա, այլև նրա հետ միասին քրեական էլեմենտի ամբողջ ներուժը հանրաքվեն կեղծիքներով, բռնությամբ, կաշառքով և խաբեություններով անցկացնելու համար։ Ըստ այդ մենք արձանագրում ենք, որ եսաչափազանցություն չէ, որ ռեժիմը օգտագործեց համակարգի բոլոր անգամ մնացորդային ռեսուրսները, ինչից էլ հետևություն ենք անում, որ այս նոր սահմանադրություն կոչվածը ոչ այլ ինչ է, եթե ոչ սատկած համակարգի անձնագիր, դիակի անձնագիր է սա, կյանքի իրավունք չունի և կյանքի ռեսուրս ու հնարավորություններ չունի։ Պարզապես մեր ժողովուրդը բավարար ներուժով, քանակով և օգտագործությամբ պետք է կարճ ժամանակով հավաքվի և արձանագրի այս հաստը։ Այսօր ճակատի մոտեցումները կներկայացնեն և ձեր հարցերին կպատասխանեն քաղաքորդի անդամներ պարոն Գարեգին Չուգասյանը, Հմայակ Հովանիսյանը և Պետրոս Մատիյանը։ Պարոն Չուգասյանը կներկայացնի աշխարհում առկա և ձևավորվող միտումների մակարդակով ընկալումները այս հանրաքվեի ոչ լեգիտիմ լինելու մասին, պարոն Մայք Հովանիսյանը կներկայացնի քաղաքական վերլուծությունը իրավիճակի, իսկ պարոն Մակեյանը կպատասխանի այն առաջարկությանը, որ հեռակա կարգով արվել է բոլոր քաղաքական ուժերին, իբրև թե գոյություն ունեցող այս ասածս արդեն դիակի անձնագրի ներքո, նոր սահմանադրություն կոչվածի ներքո, առաջ շարժվելու և միասնաբար գործելու ուղղությամբ։